Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնի հերթական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել այսօր Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ արքեպիսկոպոս Էդգար Պենյա Պարայի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել Հռոմի Պապի Ադրբեջանի կողմից պահվող հայ ռազմագերիների անհապաղ ազատ արձակման ուղված կոչերի եւ այս ուղությամբ քայլերը շարունակելու պատրաստակամության համար, ընդգծելով, որ միջազգային աջակցությունը կարևոր է հարցի լուծման համար։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանի և Վատկանի միջև հարաբերություններով տարածաշրջանային խնդիրների շուրջ։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանի կառավարությունը հանձնարարում է տարածաշրջանում խաղաղ դարաշրջան բացելու օրակարգին, բայց կարևոր է շահագրգիռ բոլոր կողմերի հանձնարարությունը այս գործընթացում։ Էդգար Պենյա Պարան հավաստիացրել է, որ Սուրբ Աթոռի շարունակի ջանքերը Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական հոգևոր մշակութային ժառանգության պահպանության և հայ ռազմագերիների վերադարձման հարցի հանգուցալուծման ուղղությամբ։ Ձեզ Հայաստանի Հանրապետությունը կցանկանայի վերահաստատել Սուրբ Աթոռի մեր միջպետական հարաբերությունները զարգացնելու մեր պատրաստակամությունը եւ վճռականությունը, եւ ուրախ եմ, որ Երևանում 3 Սուրբ Աթոռի առաքելության նվիրակության պաշտոնական արարողություն է տեղի ունեցել։ Դա կարծում եմ շատ կարեւոր խթան հանդիսանա մեր հարաբերությունների համար։ Մեր հարաբերությունները ունեն խորը պատմական հենք և նաև հիմնված են ընդհանուր քրիստոնեական արժեքների վրա, որը շատ կարևոր հանգամանք է։ Եվ այս առումով ուզում եմ շնորհակալություն հայտնել այն կարևոր դիրքորոշումների համար, որ Սուրբ Աթոռը արտահայտել է 44 օրյա պատերազմի ընթացքում, և նաև շատ կարևորում եմ մեր համագործակցությունը Ադրբեջանի հսկողության տակ գտնվող տարածքներում հայկական մշակութային և քրիստոնեական մշակութային ժառանգության պահպանման հարցերում։ Եվ պիտի ասեմ, որ երախտապարտենք մեր երկու հարաբերությունները խորացնելու սրբազան քահանայապետի հանձնառության համար։ Ես հիշում եմ, իհարկե, ծանր շրջանում մեր հեռախոսազրույցը սրբազան քահանայապետի հետ, և խնդրում եմ իմ բարևները փոխանցել, ողջունները փոխանցել սրբազան քահանայապետին և պետքարտուղար կարդինալ Պարոլինին։ Ցանկանայի շնորհակալություն հայտնել ձեզ այս հանդիպման համար և ընդգծել, որ Սուրբ Աթոռի առաքելական նվիրակության բացումը կշարունակի ուժեղացնել մեր երկու հարաբերությունները, հատկապես այն ուղություններով, որոնք արդեն քննարկել ենք Արտաքին գործերի նախարարությունում և մյուս գերատեսչություններում, որոնք կարևոր են մեր հարաբերությունների համար։ Սրբազան քահանայապետը և կարդինալ Պարոլինն իրենց ողջույնն ու լավագույն բարեմաղթանքներն են հողում անձամբ ձեզ և Հայաստանի Հանրապետությանը։ Մենք շարունակենք համագործակցել մեր ընդհանուր օրակարգի շուրջ, ուշադրության կենտրոնում պահելով մի շարք կարևոր հարցեր, այդ թվում ձեր ռազմագերիների հարցը։ Վարչապետը ընդունել է նաև Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ գնդապետ Սերգեյ Իստրակովին։ Քննարկվել են Հայաստանի և Ռուսաստանի միջև ռազմատեխնիկական համագործակցությանը վերաբերող հարցեր, մտքեր են փոխանակվել տարածաշրջանի ռազմաքաղաքական իրավիճակի շուրջ։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան այսօր հանրադառնալով սահմանագծման գործընթացին նշել է, որ Հայաստանի համար որևէ խանգարող հանգամանք այս պահին չկա, և հայկական կողմը սպասում է ադրբեջանական կողմի դրական ազդակին։ Նա նաև հայտնել է, որ դեռևս որոշում չկա, թե կոնկրետ որ քարտեզի հիման վրա կկատարվեն աշխատանքները, սակայն նաև ընդգծել է, որ խորհրդային քարտեզներից միակ իրավական հիմքեր ունեցողը նախորդ դարի 20-ական թվականների քարտեզն է։ Մենք հայտարել ենք, որ մենք պատրաստ ենք սահմանազատման և սահմանագծման գործընթաց սկսել, նաև պատրաստ ենք այդ աշխատանքային խմբի բոլոր առաջարկությունները, որոնք եղել են, սկսել քննարկումները, ավելի, այսպես ասած, կոնկրետ հարցեր քննարկելու։ Գիտեք, մեր կարևոր մոտեցումներից մեկը այն է, որ և Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը հայելային հետ քաշվեն, այդ
տարածքներում տեղակայվեն եւ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանապահ զորքերը եւ մենք սկսենք դելիմիտացիա եւ դեմարկացիա գործընթաց։ Մինչև նոյեմբերի 10-ը որևէց այդպիսի բան այս պահին չի նախատեսվում։ Հայաստանի Հանրապետության համար որևէ խանգարող հանգամանք չկա այս պահին։ Մենք հայտարել ենք, որ պատրաստ ենք դեմարկացիա եւ դելիմիտացիա գործընթաց սկսել։ Սպասում ենք դրական ազդակ այդ մասով Ադրբեջանից։ Կարծես թե սեպտեմբերին մակում նրանք այդպիսի հայտարարություն արել են, բայց մենք չենք կարողանում այս մասով առաջ գնալ։ Եվ կարծում եմ այս հարցերը օրակարգում են, եւ եթե Ադրբեջանը պատրաստակամություն ունենա դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթաց սկսել եւ այն ավարտին հասցնել, պետքա որևէ խնդիր չլինի այդ հարաբերությունները այդ կոնտեքստում։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերությունների, մենք բազմից նշել ենք, որ պատրաստ ենք սկսել հարաբերությունները, քննարկել հարաբերությունների վերականգնում նույնիսկ դժվար կլինի ասել, հարաբերությունների կարգավորումը Թուրքիայի հետ։ Սրա մասին նաև, ինչպես նշել եմ, Ռուսաստանի մեր գործընկերների հետ են քննարկում, թե ինչպես կարող ենք առաջ գնալ այս գործընթացը, եւ կարծում եմ, որ առավել արդյունավետ կլինի, որ սկսենք այդ աշխատանքները, որովհետեւ եւ մենք եւ թուրքական կողմը նշել է, որ կան դրական ազդակներ եւ կարող ենք սկսել հարաբերությունների կարգավորում։ Ինչ վերաբերում է Միջանցքի հարցին, Հայաստանի Հանրապետության մոտեցումը այս հարցում հստակ է։ Միջանցքային տրամաբանության որևէ հարց չի քննարկում։ Ես ուզում եմ նաև կարևորել, որ աշխատանքային խմբի մակարդակում, փոխվարչապետի մակարդակում աշխատանքային խմբում արձանագրված է, որ բոլոր ճանապարհները, բոլոր ապաշրջափակվող ճանապարհները լինելու են տվյալ պետության սուվերեն տարածքը։ Դա արձանագրված է աշխատանքային խմբում, սրա մասին համոզված եմ ադրբեջանական կողմը տեղյակել։ Սրա մասին նաև խոսել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ավերչուկը, ով ասել է, որ Միջանցքի տրամաբանության շրջանակներում որևէ հարց չի քննարկվում։ Այսինքն անհասկանալի է որևէ մեկի կողմից այս հարցի շահարկումը։ Մոսկվան Անդրկովկասում տրանսպորտային ուղիների ապաշրջափակման հարցը քննարկելու լավագույն ձևաչափն է համարում Եռակողմ աշխատանքային խումբը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Զախարովան, պատասխանելով Թուրքիայի նախագահ Էրդողանի եւ Ադրբեջանի նախագահ Ալիևի կողմից այսպես կոչված Զանգեզուրի միջանցքով նոր մայրուղի հիմք դնելու վերաբերյալ հարցին։ Մենք համարում ենք, որ Անդրկովկասում տրանսպորտային ուղիների ապաշրջափակման հարցի քննարկման ամենաօպտիմալ ձևը Եռակողմ աշխատանքային խումբն է՝ երեք երկրների՝ Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի համանախագահությամբ։ Հիշեցնեմ, որ արդեն կայացել է այդ մեխանիզմի 8 նիստ, բոլոր կողմերը բարձր են գնահատում դրա գործունեությունը։ Այնպես որ մենք ճիշտ ենք համարում անել այնպիսի հայտարարություններ եւ քայլեր, որոնք նպաստում են Հարավային Կովկասում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերի ապաշրջափակման վերաբերյալ Եռակողմ համաձայնությունների իրականացմանը։ Վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի հերթական նիստը։ Արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Գրիգորյանը ներկայացրել է հակակոռուպցիոն ռազմավարության եւ դրա իրականացման 2019-22 թվականների միջոցառումների ծրագրի կատարողականը։ ներկայացվել է նաեւ հակակոռուպցիոն բարեփոխումների սահմաններում իրավապահ մարմինների եւ քնչական ենթակայության վերափոխումների որոշ խնդիրների մասին զեկույց։ Վարչապետը հանձնարարել է ձևավորել համապատասխան աշխատանքային խումբ, որը սեղմ ժամկետում հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդին կներկայացնի զեկույցների ընթացքում վերհանված խնդիրների լուծումներ։ Երեք Հայաստանում կատարվել է 15818 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2307 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 14.6%-ը։ Գրանցվել է 49 վարակագրի մահվան դեպք, որից 11 այլ հիվանդության պատճառով։ Փաստացի հիվանդների թիվը հասել է 30303-ի։ Առայժմ այսքանը, մեր հիմնական թողարկումը կլինի ժամ 22-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։